Քանի դեռ մենք չենք դատապարտում անցյալի հանցագործությունները, մենք տեսնում ենք, որ կրկնվում են նմանատիպ հանցագործություններ նմանատիպ եղանակներով 21-րդ դարում։ Մենք ականատեսնենք մեր զավուր արևելքում քրիստոնյա ժողովրդների եւ ոչ միայն քրիստոնյա ժողովրդների, այլ եզդի ժողովրդի ցեղասպանության նույն այն ճանապարով, նույն այն ոչակորտությամբ, նույն այն եղանակներով, որոնք իրականացել են 20-րդ դարասկզբին Օսմանյան թուրքերը հայերի եւ քրիստոնյա ժողովրդների նկատմամբ։ Մենք տեսնում ենք, որ իսլամական պետության ոչակորտությունների նույնությամբ նման ցեղասպան քաղաքականություն իրականացրել է ընդամենը շապատեր առաջ Ադրբեջանի հանցագործ իշխանությունը Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչների նկատմամբ։ Եվ երբ որ իտալացին գործընկերն ասեց I have no information, ես բրոշուր ունեի, տվեցի մեր աշխատակազմին եւ տարան տվեցին իրենց, որ այլևս շասի I have no information, որ ինքը ունի նա information, որ այո, ինչ որ տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղում, դա ցեղասպան քաղաքականության բակառուցիչ մասն է։ Ես այս օրի ընթացքում ունեցել եմ բազում երկում հանդիպումներ տարբեր պատվիրակությունների հետ եւ ասել եմ, որ այսօր ժամանակն է, որ լույսը հաղթի խավարին, կամ այսօր կամ երբեք, որովհետեւ երբ որ մենք լռում ենք, այսօր լռելը հավասարազուրի հանցանք է։ Եվ եթե մենք վախենում ենք անվանել ցեղասպանություն այն, ինչ որ եղել է 100 տարի առաջ, այն, ինչ որ տեղի ունենում այսօր, մենք մեր երեխաների համար, ապագա սերունդների համար թողնում ենք այն վտանգը, որը այսօր կա մեր զավուր արևելքում, այսօր կա աշխարհի տարբեր անկյուններում։ Եվ ես կարծում եմ, որ ի վերջո աշխարհի բոլոր ժողովուրդները, բոլոր քաղաքական գործիչները, ցեղասպանագետները, մտավորականները, ովքեր որ իրենց համարում են քիչ թե շատ պատասխանատու մարդկության այսօրվա օրվա եւ վաղվա օրվա համար, պետք է կարողանան իրենց վճռական ոչը ասել այդ խավարին։ Սա լույսի ու խավարի պայքար է, սա նյութի եւ իդեայի պայքար է։ Ես համոզված եմ, որ իդեան հաղթելու է, որովհետեւ այլ տարբերակ չկա։ Իհարկե, այս աշխարհում խնդիրները շատ են, այս աշխարհում սխալները շատ են, այս աշխարհը նյութականը շատ է, բայց այս աշխարհը իդեա է, այս աշխարհը գաղափարով է սկսվել։ Նյութականը, շահերը, չգիտեմ, հետաքրքրությունները, նրանք ինֆլացիայի պետք է ենթարկվեն, իսկ լույսը, մարդկային արժեքները, քրիստոնեական արժեքները, նրանք հավիտենական են։ Դրա համար ժամանակն է, որպեսզի մեր բոլոր գործընկերները, առաջինը Եվրոպայից, քանի որ Եվրոպան է համարվում մարդու իրավունքների եւ ժողովրդավարության կենտրոնը, իրանց բողոքի ձայնը բարձրացնեն եւ նաեւ չվախենան այսօր ցեղասպանության 100-րդ տարելիցի նախորդին անվանել այն ցեղասպան քաղաքականությունը, որը իրականացվում է մեր ձավոր արևելքում, որը իրականացվեց ընդամենը շաբաթներ առաջ Ադրբեջանա-Ղարաբաղյան սահմանում։